Շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացման առաջին լրատվականի ուղիղ եթերում տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը, թարմացնեմ այս պահի լրահոսը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մեկնել է Դուշանբե, մասնակցում է ԱՊՀ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Մամուլի խոսնակ Վահան Հունանյանի փոխանցումը Դուշանբեում նախատեսված է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Արդեն նշենք, որ տեղի ունեցել Սերգեյ Լավրովի Ռուսաստանի արտգործնախարարի առանձին հանդիպումները Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի և Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովի հետ, մարամասները դեռ հայտնի չեն, ավելի ուշ կկայանա երկկողմ հանդիպումը։ Ես նշեմ նաև, որ նախարար Միրզոյանը հանդիպումներ կանցկացնի ԱՊՀ երկրների գործընկերների հետ։ Մենք կհետևենք իրադարձություններին և անպայման տեղեկատվությունը կհաղորդենք։ Ես նաև նշեմ, որ այս ֆոնին Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի գլխավորած պատվիրակությունը այսօր կժամանի Հայաստան։ Հագայում տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Նիդերլանդների թագավորության վարչապետ Մարկ Ռուտեի հանդիպումը։ Հանդիպան ընթացքում զրուցակիցները համոզմունք են հայտնել, որ Հայաստանի և Նիդերլանդների միջև առկա է տնտեսական գործակցության մեծ ներուժ, որի իրացումը կնպաստի առևտրաշրջանառության ծավալների ավելացմանը։ Կողմերն անդրադարձել են Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին, Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին, միջազգային ասպարեզում տեղի ունեցող գործընթացներին։ Նիդերլանդների վարչապետը նշել է, թե կշարունակի ջանքեր գործադրել հայ ռազմագերիների վերադարձի ուղղությամբ։ Նախ եւ առաջ ասեմ, որ 2020 թվականի ահռելի պատերազմը պարզեց մեզ բոլորին, որ վերջնական խաղաղությունը շատ կարևոր է, մեծ կարևորություն ունի, դրա համար էլ այդքան ուրախ ենք, և որ ինտենսիվ դիալոգը, երկխոսությունը տեղի ունենում Հայաստանի վարչապետի կողմից Ադրբեջանի հետ։ Դրանք իհարկե վերին աստիճանի դժվար և հուզմունքային զրույցներ են այսպիսի պատմությունով։ Միևնույն ժամանակ ասեմ, որ տևողական խաղաղությունը իրագործելի է, և միայն այդ խաղաղությամբ կարող են երկրները, այդ երկու երկրները այդ առանձնահատկությամբ ապրել։ Պետք է շատ իրատես լինենք այդ առումով։ Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմը նույնպես ազդեցություն ունի երեք այդ նախագահների վրա։ Մինսկի գրուպի առումով նկատի ունեն Ֆրանսիան, Միացյալ Նահանգները և Ռուսաստանը։ Դրականը այն է, որ այդ նախագահները ակտիվ են, ակտիվ գործունեություն են ցուցաբերում, իրենց դրական աշխատանքը շարունակում է, և իմ կոլեգան ինչպես ասեց այդ մասին, Եվրոպական միությունը շատ ակտիվ է այդ առումով, Ժան Միշելը, Եվրախորհրդի նախագահ, շատ դյուրացնող դեր է կատարում Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների միջև, բանակցությունների միջև։ Մենք կոչ ենք անում բոլոր կողմերին, որ այդ բռնություններին վերջ տրվի և այդ լարվածությունները նվազեն և այդ կոնֆլիկտը խաղաղության սեղանի շուրջ լուծվի։ Եվ իհարկե այդ մասին շատ երկար չեմ կարող խոսել, բայց մենք երկուսով մեր զրույցների մասին այդ նույնը և հեռախոսա զրույցների ժամանակ հաստատել ենք, որ դա շատ կարևոր է։ Ես քիչ առաջ հաղորդեցի, որ Դուշանբեում հանդիպել են Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը և Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Լավրովը նաև առանձին հանդիպում է ունեցել ադրբեջանցի գործընկեր Ջեհուն Բայրամովի հետ։ Այդ հանդիպման վերաբերյալ մարամասներ են հայտնի դարձել։ Այդ հանդիպան ընթացքում Ջեհուն Բայրամովը ասել է, որ մտադիր է իր գործընկերոջ հետ քննարկել գլոբալ անվտանգության և տարածաշրջանային խնդիրները։ Ես մեջբերում եմ, ավանդաբար վերջին ժամանակներս մեր բոլոր հանդիպումները Լավրովի հետ հիմնականում նվիրված են ետկոնֆլիկտային իրավիճակին և հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, երկկողմ հայտարարությունների իրականացմանը։ Նրա խոսքով այսօր կայանալիք երկկողմ ձևաչափով հանդիպման օրակարգի քննարկումը Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների մասնակցությամբ շատ արդյունավետ կլինի։ Ես նշեմ, որ Լավրովի Միրզոյանի հանդիպման վերաբերյալ դեռևս մարամասներ հայտնի չեն, մենք անպայման կարադառնանք այդ մարամասներին։ Նաև հավել եմ, որ այսօր նախատեսված է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի արտգործնախարարների երկկողմ հանդիպումը։
Վերադառնանք մեր թեմային, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունն արձագանքել է Նիդերլանդների միջազգային հարաբերությունների ինստիտուտում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթին, դրանք որակելով անհիմն մեղադրանքներ։ Ադրբեջանից նշել են, թե այն կասկածի տակ է դնում Հայաստանի խաղաղության ձգտումը։ Լեյլա Աբդուլայևայի խոսքով Հայաստանի վարչապետի մեղադրանքները, թե Ադրբեջանը մարդասիրական քայլեր չի ձեռնարկում, ռազմագերիներին չի վերադարձնում, ադրբեջանցի պաշտոնյան անտեղի և անհիմն է որակել։ Մարդասիրական քայլերի մասին Ադրբեջանին հերթական անգամ հիշեցրել է Միացյալ Նահանգները։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, քննարկել են Հարավային Կովկասում խաղաղության հաստատման ճանապարհին վերջին դրական դինամիկան և ապագա հստակ քայլերը, դրարյալ սահմանների սահմանազատման, սահմանագծման, տրանսպորտային և հաղորդակցական կապերի բացման, ինչպես նաև հայ ռազմագերիների հարցը։ Բլինքենը վերաստատել է, որ Միացյալ Նահանգները երկկողմ հիմքով և համախոհ գործընկերների հետ, այդվում որպես ԵՀԿ Միսկի խմբի համանախագահ երկիր, պատրաստ է օգնել երկու երկրներին հասնելու երկարաժամկետ համապարփակ խաղաղության։ Պետքարտուղարը նաև ընդգծել է մարդիրամունքների և հիմնարար ազատությունների նկատմամբ հարգանքի ամրապնդման կարևորությունը և շեշտել այն կարևոր դերակատարումը, որն Ադրբեջանը շարունակում է ունենալ եվրոպական էներգետիկ անվտանգության մեջ։ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը հերթական անգամ հերքել է Ադրբեջանի տարածած ապատեղեկատվությունը։ Ադրբեջանցիները նշել էին, թե իբր մայիսի 11-ի երեկոյան հայկական զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ։ Նշված տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է հայկական զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Ուկրաինայում պատերազմի ֆոնին փոքրանում է առաջընթացի հնարավորությունը Հայաստանի և նրա հարևանների Ադրբեջանի և Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման համար։ Նման արձանագրում է արել The Washington Post-ի սյունակագիր Դեյվիդ Իգնատիուսը։ Հայկական արմատներով այս լրագրողի կարծիքով ուկրաինական ճգնաժամի պատճառով Հարավային Կովկասի խնդիրները կարող են երկրորդական դառնալ տարածաշրջանով հետաքրքրված երկրների համար, այն դեպքում, երբ այս հարցը հնարավոր է շփման կետ լինի Միացյալ Նահանգների և Ռուսաստանի համար։ Հոդվածի հեղինակ ի դեպ նկատում է, և Ռուսաստանը և Արևմուտքը փորձում են իրենց հովանու ներքո պահել այս գործընթացները։ Իգնատիուսի կարծիքով, որպեսզի Հայաստանը խուսափի այսպես կոչված պարտադրված խաղաղությունից, գործընթացի մեջ պետք է ներգրավի Միացյալ Նահանգներին և Եվրոպային, ինչպես նաև վերակենդանացնի ԵԱԿ Միսկի խմբի ձևաչափը, որը բոյկոտվում է Մոսկվայի կողմից։ Վերադառնանք ներքաղաքական զարգացումներին, հարմատական ընդդիմությունը, խորհրդանական ընդդիմությունն այսօր կեսօրից մի քանի ուղղություններով ավտոերթ է անում հերթական անգամ մայրաքաղաքի փողոցներում, իսկ ժամը 16-ից հավաքվել են Ֆրանսիայի հրապարակում։ Իդեպ հայրենիք ուսակցության նախագահ, պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանն էլ այս օրերին Ֆրանսիայի հրապարակում մարդկանց է տեսնում, որոնք իր համար անընդունելի և անցանկալի են։ Այդ մարդիկ հարված են հասցնում շարժմանը, նման արձանագրում է արել Վանեցյանը։ Հրապարակում կան մարդիկ, դա էլ ասեմ, որ իմ համար անընդունելի են։ Ես իրենց ստեղ գտնվելը համարում եմ հարված շարժմանը։ Անուններ չեմ հնչեցնելու։ Այդ մասին շատ է խոսում, պան Վանեցյան։ Ես անուններ չեմ հնչեցնելու, բայց իմ համար այդ մարդկանց տեղ գտնվելը հարված է շարժմանը։ Բայց մենք չենք կարող ասել, գիտեք, դուք գնացեք ստեղից։ Եթե սա լիներ հայրենիք կուսակցության կամ պատիվ ունեմ խմբակցության, Հայաստան խմբակցության, դաշնակցության միջոցառումը, մենք կարողանայինք ասենք, սա մեր միջոցառումն է, գնացեք ստեղից, բայց սա, ասում եմ, համազգային շարժում է։ Իդեպ, ընդդիմության աջակիցների մեջ ևս մտահոգություններ են այս օրերին հնչում, թե 20-ը շարունակ ընդդիմության առաջնորդները, լիդերները իրենց քայլեցնում են և որևէ արդյունքի չեն հասնում։ Գյումրիում օրեր առաջ ընդդիմադիրների կողմից տարեց տղամարդկանց ծեծելու գործով ևս երկու անձանց են ձերբակալել։ Քնչական կոմիտեն պարզել է, որ տարեցների նկատմամբ բռնություն գործադրածներից մեկը 18-ամյա Հոսիկ Սարգսյանն է, մյուսը 28-ամյա Գոր Մաթևոսյանը։ Երկուսն էլ ՀՅԴ-ի անդամներ են, ես նշեմ նաև, որ ևս երկու անձ ձերբակալվել էր ավելի վաղ, որոնցից մեկը դաշնակցական Գեղամ Մանուկյանի որդին էր։
Հայտա մեկ այլ անդամ Գերասիմ Վարդանյանը կալանավորվել է մեկ ամսով Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Դավիթ Տաղամանյանի նախագահությամբ մասնակի բավարարել է Վարդանյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու մասին միջնորդությունը Դաշնակցականը մեղադրվում է 2020 թվականի նոյեմբերի 9-ին զանգվածային անկարգություններ կազմակերպելու եւ լրագրողի աշխատանքը խոչընդոտելու համար Երկու շաբթի Մոսկվայում տեղի կունենա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագաթնաժողովը, այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Դա կլինի եւ առաջնորդների հանդիպում եւ նրանց առանձին շփում աշխատանքային նախաճաշի ձևաչափով։ Ինչպես ակնկալվում է, այս միջոցառման արդյունքներով ՀԱՊ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը եւ ՀԱՊԿ-ում ներկայումս նախագահ Հայաստանի կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանը տեղեկատվություն կտրամադրեն լրագրողներին, ասել է Պեսկովը։ Մեկ այլ կարևոր այցի մասին եմ ուզում խոսել Հայաստանում Իրանի դեսպան Աբբաս Բադախշան Զոհուրին հայ-իրանական գործարար համաժողովի ժամանակ հայտարարել է թե անհրաժեշտ է արագացնել հայ-ադրբեջանական համատեղ նախագծերի իրականացումը Նրա խոսքով աշխարհակահաղաղական իրավիճակն ու տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները Իրանին բարեկամ երկու երկրներին ստիպում են արագացնել նախատեսված բոլոր աշխատանքների եւ ծրագրերի իրականացումը վերջին 30 տարիների ընթացքում բաց թողնված ժամանակը լրացնելու համար Մեջբերում եմ, պետք է լուրջ ուշադրություն դարձնել ենթակառուցվածքների զարգացմանը, այդ թվում հյուսիս-հարավ մայրուղու շինարարությանը։ Պատկերացրեք ապրանքաշրջանառության ծավալը, որը կապահովի հնդկական ծով և Եվրամիության միջանցքը։ Այդ ճանապարհին երկու կարևոր երկիր կա՝ Հայաստան ու Իրանը։ Ըստ դեսպանի, այս ոլորտում համագործակցությունն առկա է Երևանի և Թեհրանի օրակարգում։ Նա նաև ընդգծել է, որ Թեհրանը մտածում է նաև այլ ընտրանքային ճանապարհների մասին, օրինակ Ադրբեջանի տարածքով։ Արցախի գրավյալ հայկական Շուշի քաղաքում Ադրբեջանն անցկացնում է երաշտական փառատոն Խարի Բյուլբյուլ, այսպիսի անվամբ։ Նա Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ու նրա կինը Մերիբան Ալիևան մասնակցում են փառատոնի բացմանը։ Հավելենք, որ նախորդ տարի եւս Ադրբեջանի իշխանությունները հայկական քաղաքում նման միջոցառում էին կազմակերպել։ Արցախում անհետ կորել է Ռուսաստանի քաղաքացի ներքին գործերի նախարարության փոխանցումը Ստեփանակերտում բնակվող Օլգա Սանիկովան անհետացել է մայիսի 9-ին Կարկար գետի ափամերձ տարածքից։ Արդեն 2 օր է ոստիկանության ծառայողներն ու փրկարարները որոնողական աշխատանքներ են իրականացնում Կարկար գետի երկայնքով։ Դատախազությունը բավարարել է վարչապետին հարցաքննելու միջնորդությունը 44 օր պատերազմում զոհված զինծառայողների հարազատների փաստաբան Վահան Հովանեսյանն այսօր տեղեկացրել է, որ դատախազն իրենց միջնորդության հիման վրա ցուցում է տվել նախաքննական մարմնին քրեական գործով հարցաքննել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Իսկ երբ կլինի հարցաքննությունը դեռևս պարզ չէ, դատախազի կողմից դժողի իրավահաջորդը ճանաչվել 27 անց եւս 15-ի վերաբերյալ միջտորթությունը ներկայացվել, ասել է փաստաբանը։ Քնչական կոմիտեն մարամասները հայտնել 3 Վարդանիսի տարածքում գտնվող Զորամասում ժամկետային զինծառայողի մահվան դեպքով նախնական տվյալներով մայիսի 11-ին ժամը 10:15-ի սահմաններում Զորամասի Հրաձիգ Նռնակաձիգի օգնական պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Արգիշտի Արմենի Եղյանը մարտական դիրքի դիտակետում իրեն ամրացված ինքնաձիգից կրակոց արձակելով կրծքավանդակի շրջանին ինքնասպան է եղել։ Կատարվում է նախաքննություն։ Վերակնիշ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանիելյանը կարգապահական պատասխանատվության չի ենթարկվի։ Բարձագույն դատական խորհուրդն է կայացրել այս որոշումը։ Դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովն ներմիջնորդություն ներկայացրել պատժելու Դանիելյանին։ Բարձագույն դատական խորհուրդը որոշեց դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը Վերակնույնիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանիելյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ մերժել որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է այն ստորագրել են Ջանգիլյանը, Խաչատուրյանը, Մելիքջանյանը, Միքայլյանը, Քոչարյանը,
հատուկ քարտի պատճառաբանական եւ եզրափակիչ մասերի վերաբերյալ ունեն Բեկտեսյանը եւ Ռոթի Քանյանը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Տնտեսական մեկլուր այս տարվա առաջին եռամսյակում Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը աճել 9.6%-ով նախորդ տարվա առաջին եռամսյակի համեմատ։ Պատգամավոր Բաբկե Ընթունյանի փոխանցմամբ ամենաարագն աճել է ծառայությունների ոլորտը 22.2%։ Մշակույթի զվարճությունների և հանգստի ոլորտը աճել է ընդամենը 2.9%-ով։ Արդյունաբերությունն աճել է 3.1%-ով։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը կազմել է 550.7 միլիարդ դրամ, հանքարդյունաբերության ոլորտում գրանցվել է 12.9% անկում։ Այսքան տեղական նորությունների մասին, մնացեք առաջին լրատվականի ուղիղ եթերում, Վարդան Ներանց կծանոթացնեմ նաև միջազգային հրատապ լուրերին։ Մի կարևոր լուրի մասին, Ուկրաինայում Հայաստանի դեսպանությունը վերսկսել է բնականոն աշխատանքը Կիևում, այս մասին ասված է դեսպանության Facebook-յան էջի գրառմամբ։ ՄԱԿ-ի մարտիրամունքների գերագույն հանձնակատար Միշել Բաչելետն ասել է, թե Ուկրաինայի մայրաքաղաք Կիևի շրջանում անցած մի քանի շաբաթների ընթացքում հազարավոր դիակների հայտնաբերումը վկայում է ռուսական ուժերի կողմից պատերազմական հանցագործությունների կատարելու հավանականության մասին։ ՄԱԿ-ի մարտիրամունքների խորհուրդը պետք է որոշում կայացնի Կիևի շրջանում այս տարվա փետրվարի և մարտին կատարված այդ հանցագործությունների խնդրով պաշտպանական պաշտոնական հետաքննություն սկսելու վերաբերյալ։ Պատերազմ չէ լինի, եթե ՆԱՏՕ-ն Ուկրաինային ընդուներ իր կազմում, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Ֆրանսիացի ուսանողների և դասախոսական կազմի հետ տեսակոնֆերանսի ժամանակ Զելենսկին ափսոսանք է հայտնել, որ միջև ռազմական գործողության մեկնարկը Ուկրաինային չի հաջողվել տեղ գտնել հյուսիսատլանտյան դաշինքի կազմում։ Ուկրաինայի կառավարությունը երկրի տարածքում գտնվող բոլոր ռուսաստանյան ակտիվները կփոխանցի Ուկրաինայի ներդրումների ազգային հիմնադրամ պետական գործակալությանը։ Որոշման մասին հայտարարել է Ուկրաինայի վարչապետը Դենիս Շմիգալի խոսքով, այս պահին երկիրն ու դաշնակիցները աշխատում են Ուկրաինայի վերականգնման մեծ պլանի ուղղությամբ։ Ֆինլանդիայի նախագահ և վարչապետը համատեղ հայտարարություն են տարածել հյուսիսատլանտյան դաշինքին միանալու մասին։ Ֆինլանդիան պետք է անհապաղ դիմի ՆԱՏՕ-ին անդամակցելու համար, ասված է այդ հայտարարության տեքստում։ Նախագահ Ջո Բայդենը կոնգրեսին պաշտոնապես խնդրել է հավանություն տալ արդիականացված սպառազինության համակարգերի, ռադարների և այլ տեխնիկական սարքավորումների վաճառքին, որպեսզի զգալիորեն բարելավի թուրքական F-16 կործանիչների պարկի հնարավորությունները։ Պոտենցիալ գործարքը մեծ իրադարձություն է Անկարա-Վաշինգտոն հարաբերություններում և ռուսական ներխուժման պայմաններում Ուկրաինային Թուրքիայի ցուցաբերած նշանակալի աջակցության արդյունք է։ Հիշեցնենք, որ Անկարան Վաշինգտոնին հայտ է ուղարկել հրթիռներ և ռադարներ գնելու համար, որոնք նախատեսված են Թուրքիային պատկանող ամերիկյան F-16 կործանիչների վրա տեղադրելու համար, թուրքական իշխանությունների խնդրած սարքավորումների ընդհանուր արժեքը գերազանցում է $400 միլիոն։
Այս ֆոնին պաշտոնական Անկարան շարունակում է միջնորդական ջանքերը Մոսկվայի եւ Կիևի միջև ռուս-ուկրաինական հակամարտությունը դադարեցնելու համար։ Թուրքիայի, Ռուսաստանի, Ուկրաինայի եւ ՄԱԿ-ի ներկայացուցիչները առաջիկա օրերին կարող են հանդիպել հումանիտար հարցերով կոնտակտային խմբի շրջանակներում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Մարտին Գրիֆիթսը օրերս Թուրքիայում էր, նա հանդիպել էր նախագահականի խոսնակ Իբրահիմ Քալենին, քննարկել էր իրավիճակը Ուկրաինայում եւ հումանիտար հարցեր, ինչպես նաև կոնտակտային այդ խմբի ստեղծման թեմաներ քննարկման առանցքում։ Եվ մեկ լուր Հյուսիսային Կորեայում հայտնաբերվել է կորոնավիրուսի վարակման առաջին դեպքը, որքանով որ զարմանալի է։ Տեղի ունեցել արտակարգ իրադարձություն, ճեղքվել է հակահամաճարակային ճակատը, որը հուսալիորեն պաշտպանվում էր 2 տարի եւ 3 ամիս սկսած 2020 թվականի փետրվարից, ասված է երկրի կենտրոնական հերագրային գործակալության հաղորդագրության մեջ։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը կոչարել ուժեղացնել հսկողությունը երկրի սահմաններին համավարակի տարածումը կանխելու համար։ Ես նաև հավելեմ, որ Դուշանբեում արդեն մեկնարկել է Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների երկկողմ հանդիպում։ Այս հանդիպումից առաջ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը առանձին հանդիպումներ է ունեցել Արարատ Միրզոյանի եւ Ջեհուն Բայրամովի միջև, հետ ես մանրամասները անպայման եթերի ընթացքում կհաղորդեմ։ Եվ եւս մեկ լուր, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն այս տարի նախնական տվյալներով կայցելի Հայաստան, այս մասին այսօր Դուշանբեում Սերգեյ Լավրովի հետ հանդիպման ընթացքում ասել է Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Արարատ Միրզոյանը, մեջբերում եմ. Մեր օրակարգում Ռուսաստանի նախագահ Պուտինի պետական այցի կազմակերպումն է կամբռնում, որ դա տեղի կունենա երկրորդ կիսամյակում հոկտեմբերից դեկտեմբեր ժամկետները, բնականաբար դեռ կհամաձայնեսնենք, ասել է Միրզոյանը։